Ողջույն, ես Անահիտն եմ, աշխատում եմ որպես full stack software developer Priotix-ում։ Այսօր պատրաստվում եմ խոսալ ասինք միկրոսերվիսներից եւ թե ինչպես դա կազմակերպել Node.js-ի եւ Kafka-ի միջոցով։ Մի փոքր ոնց որ ինտրո անեմ, թե ինչից եմ ընդհանուր խոսալու, խոսելու եմ background process-ներից Node.js-ում, թե ինչ տիպի գործեր ու task-եր մենք կարող ենք անել background-ում, խոսելու եմ message query-ից որպես միկրոսերվիսների միջև հաղորդակցություն ապահովող տարեր եւ ավելի մանրամասն ներկայացնելու եմ Apache Kafka-ն։ Ուրեմն ինչ գործողություններ մենք կարող ենք անել request response մոդելից դուրս։ Պատկերացրեք, դուք LinkedIn-ում ձեր աշխատանքի վայրը թարմացնում եք ու այդ event-ի մասին իմանում են ձեր բոլոր կոնտակտները, հա, connection-ները։ Դուք երբ որ անում եք ձեր update-ը, ձեր request-ի պատասխանը չի սպասում, ինչև ձեր բոլոր կոնտակտները notify լինեն այդ ամեն ինչի մասին, նոր head guy response-ը որպես հաջող, որպես successful response, դուք միանգամից update եք անում եւ տեսնում եք, որ հաջողվել է ձեր request-ը։ Իսկ ձեր հետևորդները ստանում են այդ notification-ը որպես background process-ի արդյունք։ Կամ պատկերացեք, դուք գրանցվել եք ինչ-որ համակարգում եւ մի քանի րոպե հետո ձեզ նամակ է գալիս, welcoming նամակ է լինում։ Ձեր գրանցումը ուղիղ կապված չի այդ նամակի ուղարկված լինելու արդյունքի հետ, այսինքն նամակը կարող է այդ պահին չուղարկվի, ձեր response-ը միևնույնն է հաջողությամբ ավարտվելու։ Այսպեսի process-ներ նաև համարում են նկարների մշակումը, հա, եթե դուք ինչ-որ նկար եք upload անում, դες պարտադիր չէ այդ պահին բոլոր իր չափերով, կտրվածքներով վերսիաները արդեն պատրաստ լինեն, որ ձեր request-ը համարվի հաջողակ, կամ եթե դուք ունեք ինչ-որ flow, որտեղ դուք data-ն փոխանցում եք ուրիշ service-ների եւ չեք ուզում սպասել, միջով այդ service-ները ասեն, որ ձեր data-ն արդեն մշակել են կամ ստացել են։ Նախ կուզեի message query-ից հարցնել, թե ովքեր են աշխատել, որ մոտավոր պատկերացում ունենամ։ Երբ որ մենք խոսում ենք message query-ից, կան մի քանի ընդհանուր գաղափարներ, որոնք բոլորում նման են։ Առաջինը դա հիմնական մասը դա message-ն է, դա տանը, որը տեղափոխվում է մի տեղից դեպի մյուսը։ Մյուսը queue-ն է կամ message broker-ը։ Իրենք ոնց որ համարում են տեղերը, որտեղ մեսեջները publish են լինում, իսկ մեսեջները օգտագործողները, consumer-ները այդ տեղից կարդում են մեսեջները։ Producer-ները ձեր բոլոր այն service-ները, այն application-ներն են, որոնք այդ data-ն ստեղծում են ու տեղադրում են ձեր queue-ի կամ ձեր broker-ի մեջ, իսկ consumer-ները այն service-ներն են, այն application-ներն են, ում հետաքրքրում է այդ data-ն, ովքեր վերցնում են եւ մշակում են այդ data-ն։ Message query-ը հիմնականում մի քանի ոնց որ գլխավոր կանոններ ունեն։ Առաջին կանոնը դն է, որ message-ը պետք է queue-ի մեջ մնա այնքան ժամանակ, մինչև իրան consume-ն անում, այսինքն պահպանում է այդ data-ն, ինքը չի կորում։ Եթե համեմատենք օրինակ HTTP server-ների հետ, այսինքն եթե ձեր երկու server-ն լիներ API-ի, որ աշխատում էր այդ HTTP server համակարգով, ձեր message-ը, եթե ձեր երկրորդ service-ը խափանվեր, կկորեր։ Ձեր request-ը ուղղակի չէր պահի այդ data-ն։ Message query-ի մյուս ընդհանուր հատկությունն է, որ նույն queue-ից կարող են օգտվել բազմաթիվ consumer-ներ, այսինքն բազմաթիվ service-ներ վերցնեն այդ queue-ից data եւ բազմաթիվ service-ներ այդ queue publish անեն, ուղարկեն data։ Եվ կա եւս մի օրենք, որ message queue-ի ամեն message-ը պետք է հասնի մի consumer-ի, այսինքն ձեր message-ը message query-ի դեպքում չի հասնում բոլոր այն service-ներին, որոնք լսում են ենթադրենք այդ topic-ին։ Խոսելով միկրոսերվիսների մասին, ես օրինակ շատ հաճախ հանդիպում եմ HTTP պրոտոկոլով, հա, իմպլեմենտարված հաղորդակցության, այսինքն մենք ունենք API-ներ, իրանք երբ որ դրսից օրինակ, չգիտեմ, user-ը գրանցում, իրանք մեր mail API-ին իրանց ներսից արդեն request են անում եւ ասում են, այս user-ին ենթադրենք նամակ ուղարկի։ Ինչը ոնց որ մի քանի վատ կողմեր ունի ու message query-ը այդ կողմերը այդ խնդիրները լուծում են։
Եթե մենք խոսենք HTTP սերվերների մասին, անպայման մեր առաջին սերվիսը, որը երկրորդ սերվիսին ինչ-որ ինֆորմացիա ուղարկում, պետք է այդ սերվիսի տեղի մասին իմանա, այսինքն իմանա ու ուղարկում։ Ու եթե մենք խոսենք request ու response մոդելի մասին, ինքը պետք է սպասի, որ երկրորդ սերվիսը տեղակայի, որ այդ դատան հասել է իրեն։ Message query ժամանակ մեր սերվիսները իրար մասին գաղափար չեն ունենում։ Նրանց մենակ հետաքրքրում է այն տեղը, որտեղ մեսիջը գրվելու է։ Այսինքն մեր առաջին սերվիսը, մեր user-ների registration API-ը, երբ որ հերթական անգամ գրանցում է user, ուղղակի այդ user-ի մասին ինֆորմացիան publish-ը անում message queue-ի մեջ։ Իսկ այն սերվիսները, ովքեր հետաքրքրված են այդ event-ով, որ user-ը գրանցվել, օրինակ դա լինի mail ուղարկել կամ user-ին index-ավորել Elasticsearch-ում, վերցնում են դատան եւ իրենց գործը, թե իրենք ոնց պետք է process անեն, իրենք որոշում են նախ երբ վերցնեն ու թե ոնց process անեն, իրենք կախված չեն մյուս սերվիսի ուղարկման ժամանակից, հա, այսինքն ասինխրոն է ամեն ինչ կատարվում։ Նաեւ ոնց որ իրենք իրարից կախված չեն ընկանով, որ եթե օրինակ չգիտեմ, ձեր երկրորդ սերվիսի տեղը փոխվեց, դուք պետք է ձեր առաջին սերվիսում իմանաք դրա մասին ու փոխեք, հա, ինչ որ կոդի կտոր ավելացնեք կամ փոփոխություն կատարեք։ Իսկ այս դեպքում դուք մենակ data-ի ֆորմատով եք պայմանավորված, այսինքն data-ի ֆորմատն եք որոշում, թե այս սերվիսը ինչ data է ուղարկելու ու թե մյուսները ոնց են դա process անելու։ Մեկ էլ message queue-ի տեղն է հիմա։ Քանի որ իրենք իրարից կախված չեն, շատ հեշտ է ավելացնել նոր սերվիս։ Այսինքն, եթե դատան հետաքրքրում է եւս մեկ ինչ-որ սերվիսի, որը պետք է այդ դատան ուրիշ կերպ process անի, մենք չենք գալիս ու չենք առաջին սերվիսից մի հատ էլ նորից ուղարկում երրորդ սերվիսին։ Այսինքն, մենք մեր գլխավոր այդ API-ի մեջ ինչ-որ մեծ փոփոխություններ չենք անում, ոչ մեն չենք փոխում։ Message query-ի ժամանակ մենք ուղղակի ավելացնենք նոր սերվիս, որը լսելու է այդ նույն topic-ին ու այդ նույն topic-ից վերցնելու է ինչ-որ data։ Քանի որ իրանք իրարից կախված չեն, մենք կարող ենք կամայական ժամանակ, երբ օրինակ, չգիտեմ, տրաֆիկը շատ է, մեզ պետք եղած սերվիսներից մի քանի հատ բարձրացնել, այսինքն եթե մեր մի սերվիսը մի ինստանսով մեզ չի բավարարում, մենք կարող ենք իրենից մի քանի հատ բարձրացնել ու վստահ լինել, որ օրինակ առաջինից դեպի երկրորդի մի քանի հատերը ուղարկվող դատան չեն կրկնակի, հա, հասնում, չեն հասնում համ այս մի ինստանսին, համ մյուսին։ Իրանք, քանի որ մեսիջները consume են լինում ամեն սերվիսի կողմից մի հատ, իրանք ամեն մեկը գնում են առանձին instance-ի։ Եվ նաև message query-ի օգտագործումը ապահովում է մեզ անխափան համակարգերով, այսինքն եթե մեր համակարգի մեջ ինչ-որ մի կտոր խափանվել է, հասանելի չի, մենք չենք ընդհանուր process-ը չենք կանգնացնում։ Մեր բոլոր սերվիսները աշխատում են, որոնք խափանված չեն, ինչպես աշխատում էին նախկինում, այսինքն եթե մեր mail service-ը չի աշխատում, չի կարող նամակներ ուղարկել, մեր ինդեքսավորման service-ը միևնույնն է, դատան իրան հետաքրքրում է, ինքը վերցնում է եւ process-ը անում, ոնց որ իրան պետք է։ Իսկ երբ որ մեր mail service-ը բարձրանա, այսինքն վերականգնվի իր աշխատանքը, ինքը չի կորցնում այդ դատան, այսինքն եթե մենք սերվերներ ունենայինք, այդ response-ը իրան request-ը չհասներ, ինքը չէր իմանա, որ այդ request-ը չի հասել ու հետո վերականգնվելու ժամանակ նորից հա process անել, եթե մենք չփայինք ինչ-որ տեղ այդ դատան։ Այս դեպքում message query-ը ոնց որ իրանք իրանց մեջ փահում են ու երբ որ մեր service-ը վերականգնվի, ինքը այդ դատան իր ձևով process կանի։ Message query-ի այլ ոնց որ լավ կողմերից են, որոնք կարող են որոշ սցենարներում պետք լինել, դա message-ների priority-ներ տալն է։ Այսինքն, երբ որ եկավ այդ data-ն, ինքը նախ միանգամից չի process արվում, դու կարող ես երբ ուզես իրան process անես, ու որոշ message query-ներ թողնում են, որ նոր եկող ինֆորմացիան գա queue-ի առաջ։ Այսինքն, եթե իմ մեսիջը ավելի շատ կարևոր է, ինքը պետք է ավելի շուտ process արվի, ինքը գա queue-ի առաջ, ոչ թե ինքը սպասի, որ սերվերը սփաղված է կամ, չգիտեմ, fail է եղա, չի կարա handle-անի ու տան սպասի։ Նաև մենք որոշ սցենարներ ունենք, որ մեզ պետք չի, հա, այդ
request եկավ, data եկավ, մենք հենց այդ պահին իրան մշակեցինք։ Մեզ պետքա, չգիտեմ, ինչ որ ժամանակը մենք իրան մշակել ու կարող ենք այդ data-ները ոչ թե հատ-հատ մշակել, այլ օրինակ 10 հատ message-ը մեկ մշակել կամ 10 րոպեն մեկ ինչ որ մի service բարձրանում, այդ data-ն վերցնում է, մշակում է, ինչ որ արդյունքներ է տալիս։ Այսինքն այս առնում message-երը մեզ այդ հնարավորությունը տալիս են հենց այդ պահին չանել ու անել շատ process-ինգ, ոչ թե մեկը մեկի։ Եվ նաև շատ կարևոր է հերթականության հասկզբունքը, որ message queue-ում, եթե դուք data եք ուղարկում, կարող են լինել ինչ-որ տարբերակներ, որ առաջինը ուղարկված data-ն պետք է հենց առաջինը կատարվի, հետո երկրորդը, հետո երրորդը, այսինքն հերթականությունը կարևոր է ու message queue-ը դա ապահովում է։ Թե ինչ ենք մենք ընտրել Apache Kafka-ն որպես հա messaging-ի microservice-ների մեջ հաղորդակցության միջոց։ Երբ Apache Kafka-ն ոնց որ ստեղծվել է, ինքը մի քանի բաների համար է ստեղծվել, մի քանի խնդիրներ է լուծել ընդհանրապես LinkedIn-ում, երբ որ ստեղծել են։ Ի սկզբանե ոնց որ մի բանը, մի խնդիրը, որ ինքը լուծել է, այդ իմ խոսած message-ների տեղափոխության խնդիրն է եղել։ Այսինքն որպես message broker-ը աշխատել մի service-ից մյուսին ինչ որ ինֆորմացիա տեղափոխել։ Նաև իրենք ոնց որ Kafka-ի միջոցով լուծել են խնդիր website-ի activity, ոնց որ հետևելու ստատիստիկա հավաքելու խնդիր, այսինքն կամայական ինչ որ action ինքը publish-ը աղել կոնկրետ topic-ի, ու այդ topic-ի հավաքված data-ն ինչ որ ժամանակ հետո իրենք մշակել են ու կարողացել են վիճակագրություն հավաքել, թե իրենց user-ները ինչ պահվածք ունեն կայքում։ Եվ ի տարբերություն message query, Kafka-ն հնարավորություն է տալիս մեզ ինֆորմացիան հասցնել ոչ թե մի consumer-ի, մի service-ի, այլ բոլորին։ Այսինքն մենք եթե ունենք ինչ-որ սցենար, որտեղ մենք պետքա այդ data-ով հետաքրքրվածներին բոլորին ասենք, ոչ թե օրինակ մի instance-ին, մենք կարող ենք օգտագործել Kafka, օրինակ փոխարեն օգտագործել, չգիտեմ, Redis-ի PubSub-ը, այսինքն ինքը կարող է համ message queue որպես ծառայել, համ PubSub ու ավելորդ կախվածություն չառաջացնել։ Մի բան օգտագործել ու բոլոր խնդիրները լուծել։ Իսկ PubSub սխեման, ոնց որ կազմակերպման consumer group-երի միջոցով, ինչպես է Kafka-ն ոնց որ հասկանում, որ այս message-ը պետք է բոլորին ուղարկել կամ մեկին ուղարկել։ Երբ որ message-ը ուղարկում է ինչ որ topic-ի, topic-ները բաժանում են մասերի։ Ու գոյություն ունեն consumer group-եր, որոնք consumer-ների խմբավորումներն են, հա, այսինքն ձեր օրինակ service mailer-ը, որը mail-ա ուղարկելու ու իրանից 3 հատ եք բարձրացնելու, ինքը նույն consumer group-ի մեջ կարա լինի։ Այսինքն, երբ որ topic-ին գա message, որ user-ը գրանցվել, այդ message-ը գալու է ձեր consumer group-ի մի instance-ին, այսինքն, եթե 3 անգամ եք ստարտարել ձեր app-ը, մի հատն է վերցնելու այդ message-ը բոլորին, ինքը չի հասնելու։ Իսկ եթե դուք ուզում եք, որ ինքը բոլոր instance-ներին հասնի, դուք ուղղակի պետք է application-ը առանձին consumer group-երով ապանեք, այսինքն եթե իրենք տարբեր consumer group-երի մեջ լինեն, այդ նույն data-ն կհասնի եւ այս group-ային, եւ մյուսին, եւ մյուսին։ Այսինքն Apache Kafka-ի այդ limitation-ը, որ ինքը message queue-ը դնում են, որ մի message-ը մի consumer-ի հասնում, Apache Kafka-ն դնում է ոչ թե consumer-ի, այլ group-ի վրա։ Ինչպես են message-ները publish լինում Kafka։ Kafka-ն կարող է աշխատել որպես cluster, այսինքն պատկերացեք ունենանք 3 մեքենա, որի վրա բոլորը կպածան այդ cluster-ին, ու ինչ որ producer message-ը ուղարկում Kafka-ի մեր broker-ի։ Cluster-ում ոնց որ broker-ները այդ առանձին մեքենաներ են, իրանք դերեր են ընդունում ամեն topic-ի բաժինի համար, այսինքն մեր առաջին մեքենան այս topic-ի առաջին բաժինի համար համարվում է իր lead-ը, master-ը, այսինքն message-ները ինքն է ընդունում։ Հետո եթե մենք ունենք replication,
մյուս բրոկերները այդ մայստերից իր մեսեջները կոփենանում իրենց մոտ, այսինքն մյուս մեքենաների մեջ մոտ լինում են այդ մեսեջները։ Եթե մեր լիդերը խափանվի, այդ մեքենան հա ինչ որ անցարկություն տեղի ունենա, մեր մեսեջները չեն կորի, որովհետև իրենք replicate եղած կլինեն մյուս բրոկերների վրա։ Ու երբ որ լիդերը խափանվում է, մյուս բրոկերների մեջ ընտրություն է տեղի ունենում, թե որը պետք է լիդ դառնա։ Պրոդյուսերները կարող են ոնցոր կարգավորել այս ընթացքը, ու ենթադրենք մենք ունենք 3 հատ ռեպլիկաներ, ասեն թե երբ իրենք մեսիջ են ուղարկում, երբ այդ մեսիջը համարվում տեղ հասած, երբ որ ինքը հասնում միայն լիդերին, թե երբ որ ինքը հասնում համ լիդերին, համ ռեպլիկաներին։ Այսինքն, եթե մենք ինչ-որ process ունենք, որտեղ, չգիտեմ, շատ data ունենք ու իրեն մի կտորիկի կորուստը մեզ այնքան չի հետաքրքրում, մեր արդյունքների վրա չի ազդելու, մեզ հետաքրքիր չի, որ ինքը մյուսներին հասել, այսինքն մենք ուզում ենք մեր message ուղարկենք, իմանանք, որ ինքը հասավ, կամ դաժե չիմանանք, հա, չսպասենք, որ ինքը հասա, ու շարունակենք մեր աշխատանքը ուրիշ message-ներ ուղարկելը։ Դրա համար գոյություն ունի acknowledgement կարգավորման option-ը, որը եթե 0 ենք տալիս, ուղղակի մեսեջը ուղարկվում ու անգամ չի սպասում, որ լիդերը ստացել է այդ հետ պատասխանին, հա։ Իսկ եթե մենք շատացնում ենք իր քանակները, ինքը սպասում է այնքան, մինչև մյուս առաջին, երկրորդ ռեպլիկաները արդեն իրանք կոփիներ ունենան, իրանք տեղյակ պայն լիդերին, որ մենք կոփի ենք արել դատան, մեր մոտ արդեն սինք եղած է, նոր լիդերը պրոդյուսերին պատասխանում, որ քո մեսեջը տեղ է հասել։ Եթե մենք օրինակ այս կարգավորման option-ը շատացնենք, դա կարող է ոնցոր երկարացնի, հա, message-ի ուղարկումը հաջողակ համարելու process-ը, այսինքն եթե producer message-ը ուղարկում, ինքը սպասելու այնքան, մինչև սաղ տեղերում այդ copy-ները լինեն, սաղ ասեն, որ մենք ունենք այդ data, նոր անցնի մյուսներին, հա։ Իսկ եթե մենք ուզում ենք արագ message-ներ ուղարկենք, որտեղ շատ քանակի ունենք, ու մեզ մի հատի կորստը կամ մի քանի հատի կորստը չի հետաքրքրում, մենք 0 ենք տալիս, ու այդ դեպքում մյուս, հա, producer-ը չի սպասում մյուսների պատասխանին, ինքը շարունակում է իր message-ները ուղարկել։ Ու հա, consumer-ներ, իրանք, քանի որ բաժանորդագրված են ինչ-որ topic-ի բաժնի, իրանք վերցնում են միանգամից leader-ից։ Երբ որ, օրինակ, leader-ը խափանում է ու տարբեր broker-ներ փոխում են, հա, իրանց ստատուսը, դրա մասին պետք է consumer-ը իմանա, որտեղ ինքը չգիտի, թե հիմա որն է leader, ինքը որից պետք է կարդա, ու դրա այդ ամբողջ ոնցոր flow-ն կազմակերպելու համար Kafka-ն օգտագործում է Zookeeper, որ իր մեջ պահում է թե որ message-ները, որ համարի message-ները, որ consumer-ներն են վերցնում ու որտեղից են վերցնում։ Ու կուզեի նաև խոսել ոնցոր ամեն tool, ամեն գործիք ինքը կատարյալ չի, ինքը ինչ որ խնդիրներ լուծում է, ինչ որ խնդիրների չի բավարարում։ Կուզեի անդրադառնալ մի քանի բանի, թե ինչն է լավ Kafka-ում ու ինչն է ոնց որ ինչում է ինքը մի քիչ կարող է ուրիշներին դիճում։ Դա Kafka-ի ոնց որ եթե իշմ եք ասցի, որ message-ն երբ որ գալիս են queue ու իրան consume են անում, այդ queue-ից ջնջվում են։ Kafka-ի դեպքում, քանի որ այդ message-ով կարող է հետաքրքրված լինել տարբեր խմբեր, այսինքն ինքը ուղարկել է այս խմբի մի consumer-ին, բայց մյուսներին չի ուղարկել, չի ջնջում, պահում է, այսինքն message-ը համարվում է consume եղած, բայց ինքը չի ֆիզիկապես չի վերանում այդ տարածքից։ Ու ոնց որ կարգավորվող է, հա, այդ ամեն ինչը, ինքը այնպես հավերժ կարա չմնա, կարող եք ինչ-որ ժամանակահատված տալ, որ չգիտեմ, մեզ պետք է մի շաբաթում, որ այս մեսիջները չկորեն, հետո արդեն հետաքրքիր չի, կամ տալ քանակ, թե ինչքան չափաբաժին մեսիջներ մեզ հետաքրքիր են, իսկ դրանից հետո թող մաքրվեն, որ նորերը պահվեն։ Kafka-ն վեց ի տարբերություն ուրիշ մեսիջ քյուերի, ինքը ուղարկում է մեսիջը կոնկրետ թոփիկի, այսինքն անունը topic-ի, հա, հստակ տալիս է, որ ես ինչ user-ների ռեգիստրացիայի topic-ին եմ ուղարկում, իսկ որոշ message queue-եր իրենք հնարություն են տալիս wildcard-երով կամ regular expression-երով տալ, թե ում են ուղարկում, այսինքն եթե ես ունեմ user-ների հետ կապած լիքը topic-ներ, ես ուղղակի կարամ user-ը աստղանիշ դնեմ ու բոլորին հասնի այդ data-ն, եթե իհարկե տենց սցենարը ինձ հետաքրքիր է։
Կավկան ունի default replication, այսինքն գոնե մի հատ ինքը դատան կոպի անում է։ Ինչ մեզ հնարություն է տալիս, որ եթե մեր լիդրը խափանվի, մյուս տեղը վերցնի այդ պատասխանատվությունը ու ինքը մեսիջները մատակարարի ու իրա մեջ գրվեն։ Նաև, հա, ինչպես ասեցի, consumer group-երից գրուպերն են consume-անում, կարող են consume-անել, որի միջոցով մենք ստանում ենք PubSub համակարգը։ Բայց ոնց որ մի նաև թերացում ունի, որ օրինակ RabbitMQ-ում դու կարող ես մեսիջիդ պրիորիտետ տաս, որ ես մեսիջը թող շուտ հասնի։ Իսկ Կավկայում դու այդ կարող ես մենակ ստանալ տարբեր topic-ներ սարքելով ու իմանալով, որ այս topic-ը կարևոր մեսիջների համար է։ Ու վերջին կետը, որ նշել եմ, այդ համ ոնց որ թերացումը, համ թերացում չի, մինուսը համ պլյուսը, որովհետև Կավկան տալիս է շատ կարգավորումների հնարավորություն, ինչի միջոցով մենք կարող ենք կամայական սցենարի մեր լուծումը ստանանք, ինքը կլինի message queue, թե կլինի pop-up, թե ինչ-որ ուրիշ բան, ոնց ինքը պետք է իրան պահի կամ պետք է replicate RV, մենք վստահ լինենք, որ այդ դատան մի քանի տեղ պահվել է, թե ընդհանրապես չէ հետաքրքրի մեզ այդ։ Բայց դա ոնց որ մեզ ճկունություն է տալիս, բայց նաև վատ է, որովհետև մենք կարող ենք շատ հեշտ միքսափ անել, այնպես փչացնել ամեն ինչ, եթե նոր ենք հատկապես գնում, ու նաև կարող ենք խճճվել, ինչ որ լիքը կարգավորումներ նայել, լիքը օպշններ ցանկանալ փորձել, ու այնպես խառնվել, չգիտեմ, մի քիչ դժվար է սկսվի մեր փորձը, բայց ես խորտ կտամ, որ այդ հիմնական ինքը նոր տեխնոլոգիա է փորձում, միշտ կան տեխնոլոգիաներ, որ հեշտ են տրվում ու կան նրանք, որոնք մի քիչ դժվար կարող է սկզբում թվան։ Եթե Կավկան օրինակ փորձեք, չգիտեմ, Rev 0-ից առանց ինչ-որ բաների setup անել, կարող է դժվար թվա, բայց ոնց որ give up չանեք, փորձեք, էլի ինչ որ խնդիր փորձեք իրանով լուծել ու հասկանալ այդ խնդիրը ինքը լուծում է, ձեր խնդիրը լուծում է, թե չէ, թե կարողա ձեր համար սովորական ինչ որ RabbitMQ-ն ավելի հարմար է, ինքը չգիտեմ, պրիորիտետների ինչ որ кейս ունեք, որը ձեզ պետք է RabbitMQ-ով անեք։ Քանի որ հարցերը ավելի ուշ են լինելու, կուզեի կոդի ինչ որ sample ցույց տայ։ Որպեսի Կավկան ոնց որ իմ մեքենայի վրա 0-ից setup չանեմ, ես օգտվել եմ Docker-ի image-ներից ու նաև սա ընտրել եմ, որ հետո եթե կիսվեմ ձեր հետ, այս կոդով դուք նաև ձեր մոտ կարողանաք հեշտ իրան ապանել ու նայել։ Միակ բանը, որ ձեզ պետք կգա, այդ Docker եւ Docker Compose-ն ունենալն է։ Ուրեմն ես իրենց խմբավորել եմ հետեւյալ կերպ, ես ունեմ մի հատ ոչ փոքր ավելով։ Մի հատ user-ների հիմար API ունեմ, ոչ ման ինք չի անում, ինքը user-ը վերցնում ու գրանցում է։ Ու message-ը ուղարկում Q։ Ունեմ մի հատ mail service, որը սպասում է այդ message-ներին, այսինքն երբ որ message-ը topic-ի մեջ publish լինում, ինքը consume-ը անում, ինչ որ քանակը մեկ կամ ինչ որ ժամանակը մեկ, այսինքն այդ առնչը կախված է ինձնից։ Ուղարկում եմ նամակ։ Երբ որ user-ը գրանցում է, ես մի անգամից իրան ասում եմ, որ ահա դու գրանցվեցիր, իսկ mail-ը կուղարկվի թե չէ, այն բարև ոնց էս ինչ որ mail-ը, ինձ այդ պահին չի հետաքրքրում, այսինքն ինձ ավելի կարևոր է, որ այդ request-ը կարճ տևի ու success-ը ավելի շուտ հասնի։ Իմ ոնց որ հիմար կոնտրոլերի միակ գործողությունը այդ վերցնել request-ից data-ն, այդ data-ն գրել database-ի մեջ ու message ուղարկել Kafka-ին։ Kafka-ին message ուղարկում են node-ի Kafka node մոդուլի միջոցով, որը ուղակի տալիս եմ zookeeper-ի հասցեն, եւ որ topic-ին եմ ուզում message-ը ուղարկել։ Սահմանում մեսիջի տեսակ, այսինքն իմ առաջին սերվիսը ինչ որ մեսիջի key value-ներ է, հա, ուղարկում ու հստակ իմանում ենք, որ ինքը միշտ այդ է ուղարկելու, այդ ֆորմատով է ուղարկելու։ Միակ բանը, որ մենք պայմանավորվում ենք իրար մեջ, դա է ֆորմատը։
ու մյուս սերվիսը ակնկալում է, որ այդ մեսիջը նույն ֆորմատով պետք է գա, ինքը սպասում է այդ ֆիլդերին, թե ոնց են օգտագործելու, արդեն առաջին սերվիսում չի հետաքրքրում, այսինքն եթե մեր mailing սերվիսի ինչ-որ API փոխվեր, եթե դա լիներ API, իմ առաջին սերվիսը պետք է այդ API-ին հարմարվեր, ինտեգրեր այդ API-ը ու իր մեջ ինչ-որ փոփոխություններ անի, իսկ դեռ ընդհանրապես իրան մեկա ոչ մի փոփոխություն չի անում։ Իմ mail-ի սերվիսը բաժանորդագրում է ինչ-որ topic-ի ու սպասում է message-ների, ամեն անգամ այդ message-ը գալուց կարող է, չգիտեմ, տիպը փորձի ստուգել կամ ինչ-որ ուրիշ field փորձի, կարող եմ ես այս mail service-ը օգտագործել ոչ միայն user-ների գրանցման համար, այլ ուրիշ ինչ-որ API-ների համար, որտեղ էլ ինձ նամակներ են պետք ուղարկել, ասենք, չգիտեմ, ամեն օր բարձացի ինչ-որ service ու ուղարկի նամակներ, կարող եմ այս service-ը reuse անել, այսինքն ինքը մի հոգու հետ կապված չի, ասենք, խիստ couple տեղած կապված չի։ Consume եմ անում այդ message-ը, ու էլի կականոդով ու օգտագործելով mail ուղարկելու ինչ-որ կամայական սերվիս ուղարկում եմ mail-ը։ Որպեսզի սա աշխատացնեմ, պետք է ապանեմ Docker Compose-ով Kafka-ն։ Կավկան կախվածություն ունի Zookeeper-ից, որը նույնպես կարող ենք Docker-ի միջով աշխատացնել, այսինքն մենք մեր մեքենայի վրա կարող ենք Zookeeper չունենալ։ App եմ անում Kafka-ն ու տեսնում եմ, որ topic-ը սարքվեց։ Topic-ը սարքելուց մենք կարող ենք define անել, թե ինքը քանի partition է ունենալու, քանի բաժինի է բաժանվելու և քանի replication է topic-ը ունենալու։ Ապեմանում սերվիսներ արդեն։ Տեսնում եմ, որ իմ mail ուղարկող սերվիսը հաջողությամբ ապ է եղել ու յուզերները հաջողությամբ ապ են եղել ու պատրաստ են Kafka-ին համ Zookeeper-ին են կպել, համ պատրաստ են Kafka-ին մեսիջներ ուղարկել։ Իմ ամենահասարակ API-ին request եմ կատարում։ Գրանցում եմ user գրանցումը կախված չէր, հա, ես չսպասեցի մինչև նամակը գա, նոր հաստատումը տենամ, որ գրանցվեցի ես, ես ուղղակի գրանցեցի, իսկ նամակը ինչ-որ ժամանակ մեկ, քանի որ հիմա ուրիշ ինչ-որ մեսիջներ չկար, մի անգամից այդ մեսիջը պրոցես արվեց ու նամակը ինձ ուղարկվեց։ Եթե դες հետաքրքիր է, ես կարող եմ կոդեր ոնց որ share անել, որ ավելի մանրամասն կարողanak ծանոթանալ, օրինակներ ինչ որ սկսելու համար, եթե երբևէ փորձ չեք ունեցել, օրինակներով կարողanak տեսնել ու հասկանալ ինչ է կատարվում, ու ոնց որ QA-ի ժամանակ եթե հարցեր ունենաք, կպատասխանեմ, կարող ենք ինչ որ քննարկումներ ունենալ։ Շնորհակալություն։